Շուրջ 20 փաստաբաններից կազմված անկախ խումբը, որն ուսումնասիրել է սահմանադրական բարեփոխումների նախագիծը, կոչ է անում ոչ ասել այդ բարեփոխումներին։ Խմբի անդամ փաստաբան Գևոր Գյոզալյանն ազատության այդ զրույցում նշում է. Այսօր Հայաստանում սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն չկա։ Ցանկացած գործիք փոխելու դեպքում նախ պետք է ցույց տրվի հանրությանը, որ այդ գործիքը նորմալ չի աշխատում։ Սահմանադրությունը որպես կանոն գործիք է, որը պետք է աշխատացնել։ Այս վերջին 10 տարիների ընթացքում այդ սահմանադրությունը չի գործել, եւ դրա վարապացույցն է նույն ձեռնարկատերերի ազգային ժողովում լինելը, դրա վարապացույցը լավագույնս ընտրություններն են կերծված, որ այսինքն այս ամբողջը, երբ որ մենք նայում ենք, տեսնում որ սահմանադրությունը դեռ հասնելուն, այնքան բան կա այս երկրում փոխելու, որ այդ սահմանադրությունը ամենավերջին բանն է, որ կարելի է փոխել։ Այդ դեպքում ո՞րն է նպատակը փոխելու։ Նպատակը, գիտեք, գերակայող հիմնական նպատակը նա է, որ այստեղ ուզում են անցնել կառավարման խորհրդարանական ձևին, եւ դա ակնհայտ է, իսկ խորհրդարանական ձևին անցնելու պարագայում, օրինակի համար, X կուսակցությունը, դա կլինի հանրապետականը կամ այլ, կարող է անվերջ ուրեմն իշխանության ղեկին լինել։ Դե նախագահի պաշտոնը մենք գիտենք, որ երկու անգամ անընդմեջ նա չի կարող լինել իշխանության ղեկին։ Գիտենք, որ մենք շատ փոքր երկիր ենք եւ մեր հավակնությունը մենք Ադրբեջան չենք։ Հայաստանը փոքր երկիր է, ռեսուրսները շատ փոքր են եւ Հայաստանը շատ կախված է գերտերություններից եւ գերտերությունների կողմից շատ սխալ կա հասկացվի, որ նախագահը փորձում է անվերջ իշխոր հավակնություններ ներկայացնել եւ շղարշ ստեղծելով ժողովրդավարության, կառավարման համակարգը, խորհրդարանական համակարգ ներկայացնելով երկու հարց կլուծենք, հա, կլուծենք, որ տեսեք մենք ինչ ժողովրդավար ենք, մեր մոտ պարլամենտարիզմը, եւ երկրորդը կլուծենք իշխանության անվերջ պահելու հարցը։ Գևորգ Գյոզալյանի փոխանցմամբ երկու տասնյակ փաստաբանները հաջորդ ամիս հրապարակվելիք իրենց զեկույցում ցույց են տալու, որ Հայաստանի թիվ 1 խնդիրը սահմանադրությունը չէ, այսինքն երկրի մայրօրենքը չէ մեղավոր, որ մարդիկ այսօր վատ են ապրում։ Մենք ասում ենք ժողովուրդ, խնդիրը սրանում է, որ դուք ուզում եք լավ ապրեք, ուրեմն այս է խնդիրը, սահմանադրությունը չի խնդիրը, այս խնդիրը երկրում մարդկա կոռուպցիան է, խնդիրը այս կեղծված ընտրություններն են եւ այլը։ Բացի այն, որ Հայաստանում այսօր սահմանադրություն փոփոխելու անհրաժեշտություն չկա, փաստաբանների խումբն իր ուսումնասիրության մեջ կներկայացնի նաեւ բարեփոխումների նախագծում տեղ գտած այն դրույթները, որոնք ոչ թե առաջընթաց, այլ լուրջ հետընթաց եւ վտանգներ են առաջացնում, օրինակ մարդու իրավունքների ոլորտում, այնպես որ փաստաբանների խումբը կոչ է անում ոչ ասել իշխանությունների նախաձեռնած բարեփոխումներին։ Այո, մասնակցել եմ ոչ ասել։ Մենք գնում ենք ինչ-որ անորոշությամբ, որը կարա կործանալ լինի Հայաստանի հանրության վրա։ Որոշակի չի, մենք չգիտենք ու ենք։ Ուշագրավ է, որ փաստաբանների 20 հոգանոց վերոհիշյալ խմբից բացի սահմանադրական բարեփոխումների նախագիծը ուսումնասիրում է նաև փաստաբաններից կազմված մեկ այլ աշխատանքային խումբ, որը ստեղծվել է փաստաբանների պալատի նախագահի որոշմամբ։ Այստեղ ընդգրկված 12 փաստաբանները, սակայն, հրաժարվում են պատասխանել այն հարցերին, թե արդյոք այսօր մայրօրենքը բարեփոխելու անհրաժեշտություն կա թե ոչ, կամ արդյոք կիսում են հնչող այն մտահոգությունը, որ սահմանադրությունը փոփոխվում է իշխանության վերարտադրության նպատակով։ Աշխատանքային խմբի համակարգող փաստաբանների պալատի փոխնախագահ Արթուր Հովանեսյանն ազատության այդ զրույցում նշում է, իրենց նպատակը հետևյալն է. եթե ունենալու ենք նոր սահմանադրություն, ապա այն չլինի ավելի վատը, քան գործողն է։ Այսինքն պահանջարկ կա թե ոչ հասարակական այսպիսի բարեփոխումների հանդեպ։ Դա քաղաքական հարց է, եւ դրան ավելի շատ քաղաքական պատասխան պետք է տրվի։ Փաստաբանի պալատի աշխատանքային խումբը չէր պատրաստվում նման քաղաքական հարցերին պատասխան։ Խումբը հիմնականում ուսումնասիրել է մարդու իրավունքների եւ դատական իշխանություններին վերաբերող բաժինները, որտեղ կան եւ դրական կողմեր եւ վիճահարույց խնդիրներ։ Խոսելով մասնավորապես վիճահարույց դրույթների մասին, փաստաբանների պալատի փոխնախագահը ընդգծում է, բարեփոխումների նախագծում ընդլայնվել են մարդուն ազատազրկելու հնարավորությունները։ Մի քանի կետերով կան այն հիմքերը ազատազրկման, մի հիմքն էլ այն է, որ եթե անձը թմրամոլ կամ գինեմոլ է։ Հիմա գործով սահմանադրությունը ասում է, անձին կարա զրկես, եթե թմրամոլ լինելու կամ գինեմոլ լինելու պատճառով ինքը հասարակությանը վտանգ է ներկայացնում։ Այսինքն ստեղ, այսինքն գինեմոլ ես, ազատազրկում ես։ Պարզ արդեն հետքայլը դուք տեսակ։ Մյուս վիճահարույց դրույթը վերաբերում է անձին սեփականության իրավունքից զրկելուն առանց դատարանի որոշման։ Այսինքն ցանկացած մեկի կարող են առանց դատարանի որոշման կարող են զրկել սեփականությունը։